Պարոն Պապյան, 1991 թվականի այսօրը հռչակվեց անկախ Արցախի գաղափարը։ 29 տարի անց ի՞նչ է տվել սա Արցախին և Հայաստանին։ Նախ ասեմ, որ այն փաստաթուղթը, որ այդ օրը ընդունվել է, անկախություն բառը չկա, դա պարզապես քայլ էր, տակտիկական քայլ էր այդ ժամանակվա համար, շատերը կարծում էին, որ այդ ձևով ավելի հեշտ կլինի Արցախի հարցելուցելը, բայց այս անցած տարիները ցույց տվեց, որ ըստ էության այդ ճանապարհը ճիշտ չէր, արդյունք չի տվել, ավելին ես կասեի, դա խորացրել է Հայաստանի և Հայաստանի մաս հանդիսացող Արցախի միջև այդ վիհը, եթե մեր նպատակն է ստեղծել միասնական պետություն, մենք դա պետք է անենք հնարավորինս արագ։ Հեղափոխությունից հետո այս իշխանությունները հայտարարում են, որ Արցախը պիտի դառնա բանակցային կողմ Ղարաբաղյան խնդրում, նաև շատ քննարկվում էր Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, որ Արցախը Հայաստանը եւերթ եւ հակասություն էին տեսնում այս երկու հայտարարությունների մեջ։ Բանակցային գործընթացի ինչ ունով է գնում։ Նախ ասեմ, որ ես խորապես համոզված եմ, արդեն երկար տարիներ, որովհետեւ այդ փորձը ձևավորվեց, որ բանակցային ճանապարհով Արցախի հարցը լուծում չունի։ Բանակցությունը հասնում է արդյունքի, երբ որ երկու կողմերն էլ իսկապես ձգտում ունեն դրան, իսկ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը բնավ այդ ձգտումը չունի և այս 30 տարիների ընթացքում մշտապես պնդել է, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանի կազմում և ինքը պիտի որոշի Արցախի ճակատագիրը, հետևաբար այս հիմքով որևէ արդյունքի չենք հասնի։ Հայտարարել, որ Արցախը պիտի լինի բանակցության կողմ, իհարկե շատ բան կարելի է հայտարարել, բայց միակողմանի հայտարարությունները չեն ծնում իրավունք, հետևաբար մենք տեսնում ենք, որ չկա Արցախը բանակցային սեղան, ինչպես եւ չի եղել, նաեւ կեղծ են այն պնդումները, որ դուրս է մղվել եւ այլն, այդպես բան չի եղել։ Արցախը որպես առանձին վարչական միավոր, էլ չեմ ասում պետական միավոր, ինքը չի մասնակցել, այո, եղել է Արցախի պատվիրակություն, որը եղել է երկբաղադրիչ, Արցախի հայ համայնք եւ Արցախի ադրբեջանական համայնքը մասնակցել են ընդհանուր բանակցային սեղանի շուրջ են նստել, բայց ակնհայտ է դառնում, որ այդ ձևաչափն էլ իրեն չի արդարացնում, որովհետև եթե մենք հիմա գնանք դրան եւ այդ հայտարարություններն էլ ցույց տվեցին, որ դա հանգեցնում է նրան, որ այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնք գործոնը կամ միավորը ուժեղանում է եւ պատահական չէ, որ նման հայտարարություններից հետո այնտեղ վերակենդանացավ եւ նոր ղեկավար նշանակվեց այսպես կոչված այդ ադրբեջանական համայնքի եւ այլն։ Իմ եւ այն քաղաքական ուժի, որի համակիրն եմ ես, միանշանակ դիրքորոշումն այն է, որ Արցախը Հայաստան է, բայց ոչ այն պատճառով, որ Արցախը այդպես ուզում է կամ ինքնորոշում է, որտեղ ինքնորոշման ճանապարհով հնարավոր չէ այս ամբողջ տարածքի քննիր լուծել, այլ որ Արցախը որպես այդպիսին ամենաբարձր մակարդակով այն ազգերի լիգայի խորհրդի կողմից ստեղծված հատուկ կոմիտեն է որոշել, դրա վերաբերյալ կա զեկույց առաջար 24-ը փետրվարի 20 թվականին, որով համարվել է կամ ավելի ներկայացվել է, առաջարկվել է, որոշվել է, որ Արցախը Հայաստանի մաս է։ Ուրիշ բան, որ դա չի իրագործվել, եղել է սովետական եւ թուրքական օկուպացիա, հիմա դե օկուպացիայի պայմաններում մենք պիտի վերադառնանք այդ սկզբունքին, որովհետեւ նորից եմ կրկնում, ինքնորոշումը կարող է վերաբերել միայն լղիմի սահմաններին, իսկ լղիմով ինքնորոշվել, թե կուզեւ անկախանալ կամ միանալ Հայաստանին, միևնույն է հարցի լուծում չէ, սա մի բուժում է հիվանդության, որ ավելի վատ է, քան հիվանդությունը։ Երեք նաև մեր արտգործ նախարարը Ինտերֆաքսին հարցազրույց էր տվել և քննադատություններ են հնչում, որ կոշտ ձևակերպումների Ադրբեջանին կոշտ հակադարձելու փոխարեն անընդհատ մեր կողմից խոսք է գնում փոխզիջումների մասին, փոխզիջումների մասին։ Դուք ինչ կասեք, ինչ-որ նոր մեսիջներ ստացել եք, թե ոչ։ Փոխզիջումների մասին խոսակցությունը եւ դիրքորոշումը եղել է ի սկզբանե, դա ամրագրված է հենց Բիշկեկի զինադադարում եւ բնական է, որ պիտի փոխզիջում լինի, բայց խնդիրն այն է, որ ինչ է նշանակում փոխզիջում։ Եթե այդ փոխզիջումը տարածքներ կարգավիճակի դիմաց է, այն էլ այդ կարգավիճակը հետաձգված կարգավիճակ, այսինքն անմիջապես չի տրվելու, այլ պիտի տրվի ինչ որ տարիներ հետո, 5-10, 15 տարի հետո, ինչպես նաեւ փոխզիջում ասելով մենք հասկանում ենք տարածքների հանձնում, սա ոչ միայն ազատագրված հայրենիք է, որը շատ կարևոր է իհարկե, բայց նաեւ իսկապես դա
անվտանգության երաշխիքը եւ որևէ համարժեք երաշխիք այդ տարածքների փոխարեն չի լինի։ Իսկ մի պահ պատկերացնենք, որ լղի մի շրջակա ազատագրված այդ 7 շրջանը մենք հանձնում ենք, այդտեղ ինչ որ խաղապահներ են մտնում։ Այո, բայց այդ խաղապահները կարող են այնտեղ լինել 5 տարի, 10 տարի, 15 տարի, հավերժական չեն լինի։ Մեկ, երկրորդն էլ պատմական դառը փորձ կա, որ խաղապահները իսկ իրանց չեն կարողանում պաշտպանել լուրջ բախման դեպքում։ Դրա համար, այսինքն, եթե փոխզիջում, ապա այն պիտի լինի համարժեք փոխզիջում, այսօր նման բան տեսանելի դաշտում չկա դեռևս։ Եվ այսօր նաև լրանում է Արցախի գործող նախագահ Հարայիկ Հարությունյանի պաշտոնավարման 100-ը, դուք ինչպես եք գնահատում իր գործունեությունը անցնող և Ղարաբաղյան հակամարտության գործում, և առհասարակ Արցախի այսպես առաջ խաղացման գործում։ Ես ասեմ, որ ընդհանրապես ես նման պաշտոն չեմ ընդունում Արցախի նախագահ, որտեվ նա Հայաստանի Հանրապետության մասը Արցախը, և դա դե յուրե և դե ֆակտո է։ Եթե իրենք ուզում են անկախ երկիր, ապա անկախ երկիրը չի կարող այլ երկրից իր բյուջեից ավելի շատ, մի քանի անգամ ավելի շատ ֆինանսական օգնություն ստանա, և չփորձեն ասել ուրիշ երկրներն էլ են ստանում, իհարկե ուրիշ երկրներ, բայց ոչ ոք իր բյուջեից ավելի մեծ օգնություն չի ստանա, սա ակնհայտորեն Հայաստանի մաս է դրա համար, մյուսը մեր զորակոչիկներն ընդեղ են ծառայում և այլն։ Ես նրա գործունեությունը առանձնապես դրական չեմ գնահատում, որովհետև քայլերից ենք դատում, բացի պաշտոնից, ինքը ինչ արե, ինքը ըստ էության փչացրեց ամբողջ ընդդիմադիր դաշտը Ղարաբաղի, առավ պաշտոններով բոլորին, և ցավոք սրտի հետ ընդեղ ինդիմությունն էլ ծախվեց, և կարելի ասել սիրահուժար ծախվեց, և ջանասիրաբար ծախվեց, որը շատ վատ է, բայց նաև կարևորն այն է, որ ակնհայտորեն զգացվում է, որ ինքը փորձում է, ժողովրդի լեզվով ասած, թելել Ռուսաստանի ասեղը, այս վերջի հայտարարությունները ռուսերեն լեզվի, չգիտեմ, դասաժամերի և կիրառության ընդդանգացին օրենքի փոփոխությունը դրան էր ուղված, որտեղ որևէ մեկը դեմ չէ լեզուների ուսուցմանը, այդ թվում նաև ռուսերենի, բայց դա կարելի էր անել անաղմուկ, հանգիստ բարելավել, ինչպես այլ լեզու, բայց այս ամբողջը ուղերձ էր Մոսկվային, որ մենք խաղում ենք ձեր խաղը, և սանով իսկ հարվածի տակ նաև դրեց Հայաստանին, կամ ճիշտ Երևանին, որտեղ իրենք լայսան, որտեղ Երևանը այլ օրենքներ ընդունել, որը ուղղված չի իհարկե ռուսական հերոստալիկների դեմ, բայց դե ֆակտո կարա նման արդյունք ունենա։ Հա, դրա համար պետք էր հարվածի տակ դնել Երևանին, փորձանելով սիրաշահել Մոսկվային։ Պան Պապյան, նաև Սերժ Սարգսյանի, վերադառնալով բանակցային գործընթացին, Սերժ Սարգսյանի վերջին ասուլիսից հետո Սամվել Բաբայանը հայտարարություն արեց և ասաց, որ ինքը ծանոթ է փաստաթղթերի ընդհուպ տարածքների հանձման վերաբերյալ են բանակցել նախորդ իշխանությունները։ Դուք ինչ եք կարծում, ինչի մասին է խոսքը այստեղ։ Ես կարծում եմ, դա բոլորը գիտեն ինչի մասին է խոսքը, դա Մադրիդյան սկզբունքներն է, որը 2007 թվականից արդեն, այսպես ասած, քննարկվում է, ուժի մեջ է, որը այո իսկապես նախատեսում է փուլային տարածքների հանձնում 5 գումարած 2 հետաձգված կարգավիճակի հստակեցում կամ արտահայտության միջոցով, դրա մասին բոլորը գիտեն, ցավոք սրտի դա առ այսօր որպես բանակցային հիմք է մնում, հայկական կողմը դրանից չի հրաժարվել մեկ, երկրորդը որևէ այլ հիմք չի առաջարկել, օրինակ մեր առաջարկածը, որ եկեք վերադառնանք միջազգային իրավունքի հիման վրա խնդիրները լուծելու, այն է ներպետական, սովետական, կուսակցական որոշումները դնենք մի կողմ և տեսնենք միջազգային իրավունքը ինչ է ասում։ Գիտեք, իրավունքի մեջ շատ հստակ է, ex injura ius non oritur, այսինքն հանցագործության վրա իրավունք չի կարող խարսվել, այսինքն եթե 1920 թվականին տեղի ունեցել հանցագործություն անկախ Ադրբեջանի, ապա եւ անկախ Հայաստանի օկուպացիան ռուսական բոլշևիկյան ուժերի կողմից, իսկ դա միանշանակ միջազգային իրավունքի ոտնահարումը, հետագա բոլոր գործողությունները անօրինական են, ինքնավարության ստեղծում, ինչ-որ սահմաններ գցել և այլն։ Ուրեմն մենք պետք է վերադառնանք այդ 20 թվականի
Նո Հայաստանի եթե վերաբերում ա նոյեմբեր դեկտեմբերից առաջ եւ տեսնենք միջազգային իրավունքը եւ միջազգային հանրությունը ինչպիսի վերաբերմունք եւ ինչպիսի որոշումներն են։ Այ եթե հայկական կողմը ինչ որ նման մի նոր բան ասեր, մենք ասենք, այո, հրաժարվել ենք Մադրիդյան սկզբունքներից եւ նոր ինչ որ սկզբունքներ ենք առաջարկում։ Այսօր դա չկա, այսօր պարզապես վերջի դիրքորոշումը Նիկոլ Փաշինյանի, ինքը հստակեցում է պահանջել հենց Մադրիդյան սկզբունքների վերաբերյալ, որ նշվում է, որ ինքը ընդունում է Մադրիդյան սկզբունքները, պարզապես պետք է ավելի պարզաբանում, իսկ դա ոչինչ չի տալու բարձի որոշակի ժամանակային այսպես ձգձգումից, Ադրբեջանն էլ անընդհատ պիտի փորձի այս ժամանակի ընթացքում ճնշումը Հայաստանի վրա ուժեղացնել, այս պարբերաբար սահմանային բախումներ, պարբերաբար լարում, շրջափակում եւ այլն, զորավարժություններով ստիպել Հայաստանին, որ ավելի շատ փող ծախսի ռազմական պաշտպանության վրա, այդ ամբողջը ես չեմ կարծում, որ Ադրբեջանը մտածում է կամ նպատակ ունի ռազմական ճանապարհով Հայաստան հաղթելու։ Ինքը լավ հասկանում, չի կարող մեկ ինքը դրա կարիքն էլ չունի։ Տվեք վաղը Ղարաբաղը Ադրբեջանին, ինքը միևնույնը շարունակելու է այս քաղաքականությունը։ Իրան Ղարաբաղը միլիոն տարի պետք չի, ինչ անում այդ Ղարաբաղը, բացի գլխացավանքից Ղարաբաղը իրեն բան չի տալու։ Այ Ղարաբաղը լավ առիթ է, որ միասնաբար այդ Թուրքիա հետ միասին մաշեն Հայաստանը եւ հայոց պետականության վերջը տան։ Այսինքն հայ ժողովրդի հավաքական գոյությունը մեր տարածաշրջանում չեղարկեն, որը մենք տեսնում ենք ճակերտավոր բարեհաջող առաջագնում, այսինքն յուրաքանչյուր տարի Հայաստանում ավելի քիչ մարդ է ապրում, քան նախորդ տարիներ։ Իրանք դրա վրա հաշվարկում են, ուրն է շտապել, ասում են 10-20, 30, 50 տարի հայ չի մնա, հեսա 600,000 թոշակառու ունենք։ Այդ թոշակառուները առաջիկա 10 տարվա մեջ մահանալու են, այդ 600,000-ի փոխարեն 300,000 ա ծնվում ընդհանրապես։ Այդ արդեն 300,000-ով պակասեց։ Այդ ծնվածներն ինչ չափաստություն են ասում, այդ 300,000-ից կեսն էլ Հայաստան չի լինում։ Էլի պակասեց։ Իրանք երկարատև, այսպես ասանք, պայքարի մեջ են, պատերազմը որպես գործիք օգտագործեն, որպես սպառնալիք, բայց իհարկե ոչ պատերազմական ձևով վերջնական խնդիր լուծելու ակնկալիքով։